Հավձեզ իմ սիրեժ ողորդներ, ես հետ է գրկեն հարյութը, իսկ իմ յութուբի անունը Գարիկ Ղարիբյան։ Մենք այսօր ոչ թե անելու ենք նկարչություն, այլ պատրաստելու ենք նավա։ Տեմա սկսեցինք։ Վերցնում ենք A4 ֆորմատը, ծալում ենք այսպես, հավասար կողմերի։ Ծալեցինք, հիմա այսպես փակ կողմը, որ չի բացվում, անում ենք սամայլոտի տիպի այսպիսի բան, ոնց ենք, այսինց ենք անում։ Ինչպես տեսնում ենք մենք արեցինք, հիմա այս կողմը քանի որ բաց է, նայք, ահա, ծնակ, նայք, այս, նայք, մի կողմը ծալում ենք, վերում ենք կպցնում ենք այսպես, սանենք տեսել, հանում տեսենք։ Չպես ասում եք մի կողմը արդենացինք, հիմա մյուս կողմը։ Ես մեզ սա արեցին, հիմա քանի որ մեջում մեջը տեղ կա, այդպես ամենք և սա այսպես ծալում ենք, նայք, սա մի ժոպը ժողջ է, սա այսպես էր, նայք, սա այսպես էր, միջից բացում ենք և այսպես ծալում ենք։ Երբ որ ծալնենք, տեսնում ենք այստեղ այսպիսի բաներ, մեկը բացում ենք, մյուս ուսնենք, նորս փակում ենք, մյուս կողմը նույնպես, մել չկա։ Հիմա, նայ, հիմա ունի երկու կողմ, չէ սա, սա ծալում ենք, դունում ենք վերև, հետո մյուսը մյուս կողմը։ Իսկ հիմա մյուս կողմն ենք ծալում։ Նավակը լինում է ասեմանք երկու ձևի, մեծ և փոքր։ Երբ որ դուք սա արեցիք, նորից այն նույն ձև բացում եք այսպես եք անում։ Իսկ հետո երբ որ անեք, տեսնեք այստեղ այսպիսի բան է, բացում եք և ձեր նավակը պատրաստ է։ Իսկ հետո որպիսի այն կայլի, տակիս մի քիչ լայնացնում եք։ Լսեք։ Իսկ ուզում եք փոքր, նույնպես էլի հետ ենք անում, մինչև վերջը։ Նորից միջից բացում ենք, որպեսի փոքր լինի, այն մեզն է, իսկ հիմա սկսարկեն փոքրը, նորից բացենք, լսենք, այս անգամ այն ստացեց ավելի փոքր, ինչպես տեսնեք, երբ ձեզ կապոցում, չափսերը մի հատ պահեք, ներ,
Ուսակ։ Դե ինչ, այսօր այսքանը ժողովուրդ ջան, ձեզ հետ է գրքին 108-ը եւ անպայման բաժանորդագրվեք այս ալիքին եւ սխմեք զանգակին, որպեսզի բաց չթողնեք հետագա վիդեոները։ Ստացություն։